Վիլենի հետ գալը շատ բան ա փոխելու այս քաղաքում։ Ու մենք չենք կարող այդ փոփոխությանը չմասնակցենք։ Վիլենի անունը էլ է, որ ինչ-որ մի բան նշանակում է։ Մարդիկ իներցիայով գնալու են իր հետևից։ Հա, ու այդ միակ շանսն ա հողից ազատվելու։ Ամեն ինչ ճիշտ եք ասում։ Վիլենը կարա փոխի ֆիգուրների դասավորությունը, բայց քանի որ մենք չգիտենք, թե ինչի համար է ինքը 5 տարի հետո հայտնվել, չի կարելի խաղի մեջ մտնել։ Փողի, իշխանության չեմ կարծում։ Եթե Վիլենի փող պետք լիներ, հողուն կտար։ Ինքը իր իշխանությունը ոչ մեկի հետ չի կիսի։ Մենք էլ չգիտենք, Լեռնո։ Եթե Վիլենը որոշել է հողի դեմ դուրս գալ, առանց մեզ չի կարա։ Ու նա դա հասկանում է։ Դրա համար կսպասենք, թող ինքը առաջին քայլը անի։ Հետո կորոշենք։